Anun hor, yevor tvo, yevok puin, sarpo, amen. Սիրելի հավատացյալներ, այսօր պիտի շարնագեմ աղոթաշարքը հավատով խոստով անիմին։ Վեցերորդ դունը քիչ առաջ կարտացվեցավ, և ես արևակալի ժամերկության ընթացքին չորեքշաբթի առավոտյան արդեն առաջին մասով որոշ խորհրդազություններ կատարեցի։ Անգամ ևս կվերբերեմ աղոթքը և գանցնիմ որոշ պատկերներու, որ աղոթարար հայրապետը իր հոգիեն կբարձրացնե Աստուծո։ Կսե անեղ բնություն, մեղա քեզ, մդոք իմոք, հոգվով և մարմով իմով։ Մի հիշեր ըզ մեղս իմ զարաչինս, բասն անվանդ կում սրպո, և ողորմիա քարարածոց, և ինձ պազմա մեղիս։ Վեցերորդ դունը, յոթներորդ դունը և ութներորդ դունը մեր առջև գտնա պատկերը։ Այլ խոսքով, եթե շարահյուսությունը տեսնենք աղոթքի նկարագրին, պիտի տեսնենք, որ երրորդության, միաստվածության քաղաքարին, Հայր Աստծո թեմքին, որդիին, հոգիին, որուն առջև հայրավետը իր երկրպագությունը, բաշտամունքը, հարգանքը, իր փոքրությունը ցույց տալով կբաշտեր, առաջին այս հատվածեն մենք կանցնենք երկրորդ պատկերին։ Կսկսի այս անգամ խոսիլ իր անձնական մեղքերուն մասին։ Եվ գտիմե Աստուծո, սելով անեղ բնություն, էյությունը, որ ծնունդ չունի, հավիտենական է։ Մեղա քեզ, երևակայեցեք մարդկային մեր կյանքին մեջ, ամենեն հագիրջ աղոթքն է մեր հոգիներեն, երբ Աստուծո կբարձրանա։ Կյանքի մեջ մենք հաճախ կգտնենք այս զղջումը։ Եվ եթե նայինք քրիստոնեական եկեղեցվո արարողություններուն, կաթոլիկ եկեղեցվո, ավետարանական եկեղեցվո և արաքելական, պիտի տեսնենք, որ հիմնական երեք կերպերով քրիստոնեական եկեղեցին իր հավատացյալներուն զղջման հատուկ պատկամներ կփոխանցի։ Նայեցեք կաթոլիկ եկեղեցին, խոստովանահայրը գանք կարնե և մեղավորը ձնգաչոք, դախտագե գարուցված փոքր սենյակին առջև գանք առնելով, կփանա իր սրդի մեջ այն բոլոր տեսակի թերությունները, որ ապրած է մարդը։ Նայեցեք ավետարանական եկեղեցին, փողոքական աշխարհը, եկեղեցվո մեջ կամ հանրության թիմաց գանք կարներ և հրապարակային գերբով իր մեղքերը գխոստովաներ, վգայություն դալով։ Եվ ասիկա որոշ անբադեություններու թուրփանալով, հավատացյալը այսօր ավետարանական եկեղեցվո պատկանող իր հայեցողության թողած իր մեղքերը ուղագի կխոսի, կհայտնե Աստուծո առանց ժողովրդի ներկայության։ Իսկ արևելյան եկեղեցիները, որուն մաս կգազմի հայոց հարակելական եկեղեցին, այս երկու հանգամանքներուն թիմաց երկու դարբեր գերբերով խոստովանության արարողությունը գրամցնե մեր ժողովրդի զավակներուն։ Առաջինը անհատական խոստովանությունն է, երբ խոստովանահոր առջև գանք կառնե հավատացյալը առանցնության մեջ, և զղջման այդ արարողությունը կգարթացվի, և գա նաև հավաքական խոստովանությունը, որ մեղքերու անվանացանք մը գա և ադոր համապատասխան
կգարտացվին բոլոր այն մեղքերը, որոնք մենք մեր մտածելակերպով, հոգեկան աշխարհով կամ մարմնական շարժումներով, արարքներով կատարած ենք այս աշխարհի մեջ։ Շնորհալինքս է, անեղ բնություն մեղա քեզ, մտոք իմոք հոգվով և մարմնով։ Նայեցեք, երեք հանգամանքներու մասին, երեք պատկերներ կփանա, երեք տեսակետներու առջև չէ գաղափարը, այլ երեք տարբեր ճանապարհներ՝ մտածելակերպ, հոգեկան աշխարհ, հոգի, սիրտ և մարմին։ Եվ արևակալի ժամերգության ընթացքում ես անդրադարձա, ինչ որ մարդկային մտքով մենք մեղքեր կգործենք։ Անշուշտ այս տարածքը շատ լայն է, որովհետև յուրաքանչյուր անձ իր մտածելակերպով տարբեր անուններ ունի մեղքեր գործադրելու։ Բայց երբ առաքելական եկեղեցու ժամակիրքին առաջին էջերը մենք թղթադենք, հադուկ կերպով անվանացանք մգա, ինչ որ մարդկային մեր մտքերուն գբատկանի որպես մեղանչական խորուրդներ։ Եվ հայոց հայրապետը չսեր, ինչ են արդյոք այդ մեղքերը մտքին։ Սակայն ժամակիրքը գսե մենքություն, ադելություն, խետ, հաճաղանոք, թուլություն, բորնակական խորուրդներ, արվագան, իգական, անաստական, քրաստական և քազանական այն բոլոր տեսակի հարաբերությունները, որ մարդ արարածը գաբրի այս աշխարհին մեջ։ Մինչև այստեղ արարողության ընթացքին ես մարհամասություններու մեջ մտա, այսօր ես կշարունակեմ հսկումի այս արարողությամբ խոսիլ հոգեկան մեղքերուն մասին։ Եվ խոսիլ մարմնական մեղքերուն մասին։ Եթե ձեզ այսօր հարց տամ, ինչ կնշանակի հոգիի մեղք, զանազան բացատրություններ կգրնաք տալ, և ես ձեզ կգրնամ հոգեկան մեղքերուն տարբեր նայվածքով խոսիլ, բայց ըստ մեր եկեղեցու արարողության զղջման հատուկ մեղքեր կան, որ հոգիին կպատկանի։ Խորամանկություն, անսկամություն, հանդգնություն, երկչոտություն, շրայլություն, ժլադություն, զեղություն, չարահավանություն, հուսահատություն և թերամդություն։ Այս անունները գանոնով արձանագրված են մեր եկեղեցվո մեջ։ Փորձենք առաջին հերթին խորամանկության մասին մտածել որպես հոգեկան մեղք։ Չարիք մնե մեր ներքին աշխարհի մեջ, որ մենք քաղտակողի խարթախությամբ, գեղձիկով գուզենք որոքայթ լարել գարույցի մը, ընկերության մը կամ անձնավորության մը։ Անորամար շնորհալինքս է, անեղ բնություն մեղա քեզ, մտոք իմոք հոգվով և մարմնով։ Այդ հոգեկան մեղքին առաջին դեղը կգրավե խորամանկությունը։ Երկրորդ, անսկամություն։ Ինչ կնշանակի ամենեն զազրելի մեղքն է աշխարհի մեջը, երբ մենք անդարբեր կլինենք այն լույսը փարոյական բարձրության մեջ, որ մենք ունինք, գիճնենք այդ լույսը ընդեպի ստոր աշխարհին մեջը, և այլևս ոչ մեզի համար հուզումը, ոչ մեզի համար տեսագետը, ոչ մեզի համար քաղափարը գրնա մխիթարական շեշտ ուներալ, որովհետև մենք անդարբեր ենք, անսկամ ենք։ Խորամանկություն, անսկամություն, հանդգնություն և երկչոտություն։ Ինչ կնշանակի հանդգնությունը, որ հոգեկան մեղք համարած է մեր եկեղեցին։ Բարս համարձակությունը չէ, այսօր մենք որպես ծնողներ մեր զավակներուն գուզենք, որ մեր զավակները համարձակ լինեն, ելեն արդասանություններ կատարեն, երգեր կամ բացման խոսքեր կամ այլ տեսակի հրապարակային ծերնակներուն իրենց մասնակցությունը բերել։ Հանդգնությունը այստեղը դարբեր իմաստով մեր հայրերը
օգտագործած են հոգեկան որպես մեղքի տաշ։ Մեզ մեջ շատեր հանդգնությունը քաջության հետ ուզեն համեմատել։ Արիության հետ հանդգնությունը, երբ մենք ամոթի այդ սահմանեն դուրս գելենք։ Իսկ երկչոտությունը վախը չէ, բարի ըլլալու դրամատրությունը չէ, այլ այն կարողականությունը, որ մենք ունինք այդ բոլորը թուլամորթության մեջ պահած կմնանք դեղ քայլի մեջ։ Անորամար շնորհալինգս է մեղակես հոգվով իմով։ Մենք կշարնագենք խորամանգություն, անսկամություն, հանդգնություն, երկչոտություն, շրայլություն և ժլատություն։ Ինչպես պիտի հասկանանք շրայլությունը և ժլատությունը։ Ոչ արադացերնության մասին է խոսքը, և ոչ ալ գծի ըլլալու մասին է այստեղ խոսքը։ Շրայլություն կնշանակի այստեղը այն բոլոր դեսագի վայելքները, որոնք աստվածահաջող չեն։ Մյուս կողմը մենք երբ ժլատ կլանք, այն բոլոր փարիկները, որ աստված մեզի տված է, բայց մենք չենք վայելը։ Կտեսնեք, որքան խորունկ կերպով հայոց հայրապետը հոգեկան այս տաշտին մասին կմտածե, և ամեն անգամ, որ մենք այս դողերը գարտանք, պետք է ապրինք այս բոլոր կաղապարները որպես հոգեկան պատկերներ։ Տակավին կշարնակե խորամանգություն, անսկամություն, հանդգնություն, երկչոտություն, շրայլություն, ժլատություն, զեղություն և անիրավություն։ Ասոնք նաև հոգեկան որպես մեղքեր մեր կյանքին մեջը մենք ամեն օր կապրինք։ Իսկ մյուս կողմեն, եթե փորձենք մարմնական մեղքերում մասին մտածել, զղջման արարողության մեջ դարձյալ ունենք անվանացանքը, որ կխոսի մարմնական մեղքերում մասին։ Եվ ինչ են արդյոք այդ մարմնական մեղքերը։ Նայեցեք, եթե ժամակիրքին փարերուն հետևինք, այնտեղ հստակ կերպով կփնորոշվին մարմնական մեղքերը, որում մեջը բղերքությունը կա, մարմինին շարժումները կա, աչքի հայրատ տեսողությունը կա, լսելիքը կա, և այն բոլոր տեսակի զազրելի պատկերները, որոնք միայն անհաջող երևույթներ կստեղծեն կյանքին մեջը։ Եվ կշարնակե անեղբնություն, մեղակեզ, մտոք իմոք, հոգվով և մարմնով մի հիշեր ըզմեղս իմ զարաչինս վասն անվանդ ում սրբո։ Ինչպես պիտի հասկանանք այս արդահայտությունը։ Այն բոլոր տեսակի մեղքերը, որ մենք չափահասության, բադանեգության, երդասարտության ապրած ենք, կսե մի հիշեր զարաչինս այդ բոլոր մեղքերը, որովհետև քու անվանդ սիրույն համար, քու ողորմությանդ մեզի կտա։ Եկեք սիրելի հավատացյալներ, այս մտածելակերպով մենք փորձենք մարմնական, հոգեկան և իմացական մեղքերում մասին անդրադառնալ և գիտակցական ըմբռնումով ապրել մեր կյանքի տաշտը Աստծո փառքին համար և մեր եկեղեցվոյ պայծառության։ Շնորհք Տիարը մերո Հիսուսի Քրիստոսի, եղիցին ընձեզ, ընդամենեսյանդ, ամեն։